Իսկ դու գիտեի՞ր, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում կա մի վայր, որտեղ պահվում են քրիստոնեական պատմության ամենահիշարժան գանձերը։ Այդ վայրը կոչվում է Գանձատուն և բացվել է 1982 թվականին։ Գանձատունը կառուցվել է Վազգեն Ա կաթողիկոսի նախաձեռնությամբ և բարերար Ալեք Մանուկյանի աջակցությամբ։ Հենց դա է պատճառը, որ անվանվել է Ալեք և Մարի։ Գանձատանը պահվում են քրիստոնեական նշանակություն ունեցող շատ գանձեր, ինչպիսիք են Սուրբ Գեղարդը, Նոյան տապանի մասունքը, Սուրբ Բարդուղիմեոս և Թադեոս առաքյալների մասունքները, խաչեր, ավետարաններ, տարբեր եկեղեցական սպասք և զգեստներ։ Այս ամենը մեզ հասել է պատմական Հայաստանի տարբեր վայրերից՝ Վան, Արցախ, Կիլիկիա, Կոստանդնուպոլիս և այլ վայրեր։ Սա պարզապես թանգարան չէ, գանձատունը պարտադիր այցելելու վայրերից է, քանի որ այն կենդանի հիշողություն է, հայոց հավատքի պատմության և արվեստի պահոց։